Բարև բոլորին ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Av Games ալիքում և մենք խաղում ենք հիմա Minecraft։ Ես լիքը բան ունեմ ձեզ ասելու ժողովուրդ ջան, սունդուկը ոչ մի բան չի փոխվել, սաղ նույնն է, զաչարարը սկիզբ ունենք, երկու զաչարով, մեր թուրն է զաչարարած ժողովուրդ ջան, օբլկակնյա, կրակով վառում ա ում խփում ենք, բայց կհարցնեք ոնց ա, չէ, զաչարարած։ Ես վիդեո չէի նկարում, իջել էի շախտա, չէ, այն կողմերը շատ մեծ շախտա կար, շատ երկար գնացել էի, չէ, շախտա, ընդ ու այդ շախտայի ալմազ էի գտե, ու քանի որ մենք այդ տանը բան ունենք, աբսիդիան, եկել էի ու սարքել զաչարնի ստոլիկ, որը մեր երրորդ սենյակում ա դրած, էսա գնամ ցույց տանք ժողովուրդ ջան։ Էս է ուտելիքների տեղը դնենք ու ցույց տամ։ Ժողովուրդ ջան, էս էլ մեր երրորդ սենյակը, ճիշտ ա գրքերը շատ քիչ ա, բայց էսա կշատացնենք, ըհն։ Այս սենց զաչարներ եմ արել ժողովուրդ ջան, մի զաչար էլ թրից վրա է դրել, մյուս, Աստրադա երկուս է դրել, հմիկ ինքը շատ կյանք ա տանում, քանի 8 կյանք ա տանում այդ թուրը, իսկ էս մեկը 6 կյանք ա տանում։ Մի խոսքով այդ իմ համար ավելի լավ թուր ա, դրա համար եմ այդ պահել, որ հետո օգտագործենք։ Նեզերիտի թրի չափ կյանք ա տանում իր զաչարի շնորհիվ։ Ժողովուրդ ջան, էս մկրատը վերցնենք ու էս փակեցի դուռը։ Ահա, գնանք մեր ոչխարների մոտ։ Հա, մեկ է մոռացա ասեմ, անպայման բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքերը, որ էլի սենց հավես վիդեոներ դուրս գա։ Այսինքն խուզում ենք մեր ոչխարներին։ Չգիտեմ, խի եմ ոչխար պահում ստեղ ու մանավանդ իրանց բուրդը խուզում։ Երևի որ կռավատներ սարքենք ու ադմ տրակ հասնենք նեզերիտ գտնելու հույսով։ Գանք, ստեղ էլ բուրդ եմ ունենա։ 17 հատ բուրդ։ Շատ լավ ա։ Մեկ է վերևը քարերի համար անկապ սունդուկ եմ սարքել, որովհետև քարերը շատ-շատ էր ստեղ։ Լիքը քար ունենք ժողովուրդ ջան։ Մեկ է ստեղ մենք բանտ ենք ունենա, կաշի, գիրք ու այս թղթից էլի գիրք սարքենք։ Մեկ, երկու ու փետեր չէ պետք կնիժնի այս բանից սարքելու համար։ Այս ծամը չեմ հիշում։ Ուրա, փետ, վերցնում ենք մեր փետերը ու գալիս ենք վերստակ։ Ու սարքում ենք այս սրանից։ Փետերը դնում ենք փետերի սունդուկում, այս մկրատը գործիքների սունդուկում, ստեղ։ Ու գնանք էս էլ դնենք ստեղ։ Ինձ թվում ա շատ լավն ա եղել։ Ժողովուրդ ջան, այս սենց բաներ էի սարքել, չեմ հիշում երբ եմ սարքել, վայ թե առաջին երեք սերիաների մեջ, սենց, բայց գիշերները շատ սիրուն ա ալնում, էսա որ գիշերանա ցույց կտամ ինչ գեղեցիկ լույս ա տալի։ Ստեղ էլ կարտոֆիլ եմ ցանել, որ աճի էլի։ Այս կողմը ցորեն, մյուս կողմը կարտոֆիլ։ Ահա, ցորեններ ցանենք, որ լավ լինի։ Ստեղ, էսը ստեղ։ Գնանք մեր ոչխարներին կերակրենք։ Ահա, արդեն սաղի բուրդը աճեց համարյա։ Իսկական բուրդի ֆերմա ա, էլի։ Ժողովուրդ ջան, ասեցի մի քիչ մտնենք շախտա, էլի լիքը շախտայի վրա աշխատել եմ։ Հեսա իջնենք, տեսեք ինչքան եմ աշխատել շախտայի վրա, շատ լիքը։ Ու ինձ էլի այդ հարցը տանջում ա։ Ինչի ա իջնել այսքան դանդաղ իջնում, բայց բարձրանալը շատ արագ ա բարձրանում։ Ու մոռացա այս նարդիվանից բերեմ, գնամ բերեմ ու շարունակենք։ Ավել ճիշտ մի հատ նայենք ոնց արագ ա բարձրանում։ Լավ, ես նարդիվանները բերեմ ու շարունակենք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ահա, էս է գիշերացավ ու հլի ինչ գեղեցիկ լույս ա տալիս։ Այս կողմը տրասնիկի ֆերմայի, այս կողմն էլ եմ լիքը շարել։ Մի խոսքով շատ սիրուն ա, իջնենք շախտա ու սկսենք շախտան է փորել։ Հասանք շախտա ու սկսենք փորել։ Արդեն այս ձևի քարեր ա գալիս, ինձ թվում ա արդեն կարող է իսկական շախտայի մեջ ընկնենք։ Էս լավ ա։ Ստեղ էլ դե իջեք հանդի։ Մեկ, երկու, հա, ստեղ էլ դե հանդի, որ սենց դնենք նարդիվանները։ Ու սենց աշխատենք ու ջուր։ Ստենց փակում ենք ջուրը ու շարունակում ենք մեր գործը։ Ու հուսամ ստեղ էլ ջուր չի լինի։ Ու ինձ թվում ա արդեն շախտայի ուղղությունը փոխելու ժամանակն է։ Սաղ ներքևը ջուրը։ ինչ պիտի անենք։ Կարող է այս կողմը փոխենք, էլի ջուրը լինի, ժողովուրդ ջան։ Լավ, ես հեսա մի հատ տենամ ինչ եմ անում, հետո կշարունակենք։ Ժողովուրդ ջան, որոշեցի ես ուղղությամբ տանենք, արդեն մի հատ նարտիվան եմ դրել, ու չգիտեմ, կարող է էլի ջուրը լինի, բայց սկզբում որ փորեցի ջուր չկար, դե հույսով փորենք էլի մեր շախտան։ Մինչև զրոյի հասնենք ու բարձրանանք էլի վերև մի երկու գործ կա անենք։ Արդեն 4 բարձրության վրա ենք։ Ստեից է փորենք արդեն։ Դիվանները դնենք ու այսպես մի քիչ սիրուն չեղավ ստեղը։ Բլոկի արանք կարանք քար դնենք։ Այս ինձ շատ սիրուն է։ Ու տակն էլ դենք, չէ, փորի։ Ու ժողովուրդ ջան, ինչ շտապ լիքը ալմազապետ, որպեսզի ալմազի բրոնյա սարքենք մեր համար։ Արդեն երկու բարձրության ենք հասել, էլի փորենք զրոյին հասնենք ու գնանք տուն։ Էս մեդ ա, բայ թե չէ, եթե չեմ սխալվում։ Բայց craft-ներն իրանց բրոնյա չես կարա սարքես, մենակ իրանց բրոնյա կարա սարքես իսկական Minecraft-ում, չէ։ Ես տենց գիտեմ, ժողովուրդ ջան։ Ու փորձել եմ, craft-ներում բրոնյա չի լինում իրան։ Ստեղը ֆակելը դնենք ու էլի շարունակենք քանդել։ Ժողովուրդ ջան, այստեղ սենց փորեցի ու պարզվեց, որ ջուր ա։ Ստեղը ոնց որ շախտ ա լինի ջրի տակ։ Այսինքն, եթե սենց նայում ենք, ստեղից դժվար կարենանք շարունակենք։ Կամ մի հատ ձև կա, ուղիղ այսպես փորենք, առանց նարտիվան անելու։ Այնքան ուղիղ սենց փորենք, մինչև այս ջուրը պրծնի։ Էլի զրո բարձրության վրա ենք մեկը։ Կամ էլ էս կարանք թողանք, հետո կշարունակենք սա։ Չնայած, ահա, համարյա վերջացրել ենք։ Всё։ Զրո բարձրության վրա ենք, բարձրանանք, հետո մի վայրկյան ուրիշ գործեր անենք։ Ժողովուրդ ջան, տանենք էս քարը, բան ասաղ, դասավորենք։ Ահա, ֆակելները էս սունդուկի մեջ, քարերը քարերի սունդուկի մեջ, այստեղ ենք դնում, ստեղ, էստեղ, էստեղ, ու կլոր մի ստակ եղավ։ Էս էլ այստեղ ենք դնում, էս քարը, ու երեք հատ էլ աբսիդիան ունենք, հələ այդ շատ լավ ա։ Այ մեզ լազուրիտ ա պետք, որ էլի զաչառ անենք, բայց ափսոս մենք լազուրիտ չունենք, սա խատացրել եմ էս թրի, էն թրի վրա ու բրոնյաս եմ զաչառ արել, այս բրոնյան, защита 1, մեկ էլ էս գլխարկը, թե էս գլխարկը շուտ էր զաչառ արած։ Մի խոսքով գլխարկը չեմ հիշում, բայց վրեն էլի защита 1 կա։ Էլ լավ է։ Ժողովուրդ ջան, որ վիդեոն կարճ չլինի, ասեցի, էս պեսոկ դուշի զաչառով բան եմ բերում եմ, բացինկեքը, այս։ Մի հատ հագնենք, սովորականը գցեմ ստեղ, վերցնենք ոսկիները, ուր է ոսկիները, սաղ, չնայած էս կարանք չվերնենք, բայց կարող անդեից գտնենք, նա всякий վերնենք, մեկ էլ այս, մի հատ գնանք ոչխարներին խուզենք, ու գնանք ատ, գնանք ատը ինչ կա։ Շատ արագ եմ բուրդ հավաքում։ Ուզենք ու գնանք ատ, լիքը բուրդ ունեմ համը։ Ժողովուրդ ջան, եկանք ատ ու արդեն էս զաչառով ինչ արագ ենք ման գալիս, ոչ թե վաղտվա նման դանդաղ։ Ու տենանք, եթե կարանք փիգլին ճարենք, էս խալին է ադեր ընկել։ Եթե կարանք փիգլին ճարենք, ահա, փիգլին, արի ախպեր, հետը առևտուր անենք։ Դու կյանքիդ չես ուզում, չէ՞, հրաժեշտ տաս, արի։ Մի ընկի։ Արի իրար հետ հավեսով առևտուր անենք։ Ու էնդեր պյոլ տուր ինձ։ 6 հատ նետ տվեց, ժողովուրդ ջան, մենք այնտեղ արբալետ է ունենք, սովորական նետ է ունենք ու արժեր, վատ չի էս։ Եթե վատ բան տա, վերջում էլ իրան կսպանենք։ Եթե չէ, ստեղ փոսք է փորենք։ Լացող աբսիդիան, այդքան է վատ բան չի։ Չգիտեմ ինչ կարանք սարքենք լացող աբսիդիանով, բայց ամենայն դեպս սիրուն է։ Դեկորատիվ միտեղ կդնենք։ Սովորական աբսիդիան տվեց, չէ, անկապ 15 հատ քար։ Ու մի նորմալ բան տուր։ Ender Pearl տուր։ Ախպերական Ender Pearl տուր։ Էս ինչ տվեց։ Սովորական աբսիդիան ու վերջին բանը։ նորմալ բան։ Ու էլի net, այդքան է վատ բան չտվեց, լավ, արի իր համար ստեղ փոս փորենք։ Ախպեր, մի գնա։ Քու համար եմ փորում էս փոսը, մի գնա։ Լավ, դու քու վերջը որոշեցիր։ Մենակ կոպիտ, լավ, էդ էլ է բան։ Գնանք տուն, աստեղ էլ վերստակ ունեն, չէ՞։ Դե ինչ, տեսություն ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Av Games ալիքում։ Հուսամ հավանեցիք վիդեոն, չմոռանաք բաժանորդագրվել։